Շնորհակալ եմ։ Ընդդիմությունը նախաձեռնությունը ցուցաբերել արտահերտնից գումարելու, ուզում էի հասկանալ, չեք կարծում, որ սա ընդդիմության կողմից քայլ է դեպի երկխոսություն եւ արդյոք չպետք է տալ ընդդիմության այդ հնարավորությունը, քանզի մարդիկ ոչ միայն անհարմարություններ են զգում արդեն քաղաքում, բացի դրանից նաև սա շատերը դիտակում են որ հղի եւ այլ վտանգավոր հետևանքներով եւ հիմա պետք է դիրքորոշում հայտնի իշխանությունը, թե արդյոք պատրաստ է ընդդիմության հետ գալ ինչ-որ կոնսենսուսի։ Ես կարծում եմ գործընկերներն էլ կուզեն արձագանքել ձեր հարցին։ Դե տեսեք, նախ եկեք արձանագրենք մի բան, որ ընդդիմությունը արդեն երկար ժամանակ է հրապարակներում բարձր գոռում է, որ վերջ, իշխանություն այլևս չկա։ Հետո ինչ որ արտերնիստներ են ուզում հրավիրել, ինչ որ ելքի, հա, սցենարներ են, հա, փորձում իրենք իրենց համար մտածել, արտերնիստ են հրավիրում, նաև ըստ էության, եթե ընդդիմությունը արտերնիստ է հրավիրում, դրանով արձանագրում է ըստ էության, այսինքն որպես ընդդիմություն ենք այդ արտերնիստ հրավիրում, դրանով արձանագրելով, թե ով է երկրում իշխանություն։ Եվ ուզում եմ նաև արձանագրել, որ այս ընդդիմությունը եւս օրենսդիր հա իշխանության մի մաս է, այսինքն ես նրանց ասացների եւ իրականության մեջ խզում եմ տեսնում, ես կարծում եմ որ մենք օրինակ որոշ մարդկանց մոտ անձի երկության միգուցե ինչ որ հետ ենք երբեմն առնչվում, այսինքն ինչպես մենք կարձագանքենք, քիչ առաջ պատասխանեցինք, թող լինի նախագիծը արտահերտնիստ հրավիրելու, մենք մեր դիրքորոշումը կհայտնենք, իսկ երկխոսության եւ այլնի մասին այս կարծում այս պահին ընդդիմության գործողություններն ամենևին չեն խոսում, հա, նրա մասին, որ երկխոսելու մասին չեն ընդդիմության գործողությունները, նրանց հրետորաբանությունն ու բառամթերքը անընդունելի է, ես քիչ առաջ դրա մասին խոսեցի, երբ որ ընդդիմությունը կհասկանա իրերի իրական դրությունը, դուրս կգա իր պղպջակից, այլ իրականությունից կվերադառնա իրականություն, այնտեղ որտեղ ապրում են, ապրում ենք բոլորս, այդ ժամանակ միգուցե քննարկենք նաև ձեր ասած վարկածները։